Պաշտոնական այցով Լիտվայի Հանրապետությունում գտնվող ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանի գլխավորած պատվիրակությունը հանդիպեց Լիտվայի արտաքին գործերի նախարար Գաբրիելյուս Լանդսբերգիսի հետ։ Կողմերը շարունակեցին նախորդ ամիս Երևանում սկսած երկխոսությունը երկկողմ հարաբերությունների, Լեռնային Ղարաբաղի խնդրի, Հայաստանում իրականացվող բարեփոխումների և սպասվող արտահերթ խորհրդարանական ընտրությունների վերաբերյալ։ Արարատ Միրզոյանն արտգործնախարարին տեղեկացրեց նախորդային Ադրբեջանի կողմից կատարված սահմանային ոտնձգության վերաբերյալ, ինչինի պատասխան Լանդսբերգիսը խորանանգստություն հայտնեց ստեղծված իրավիճակի կապակցությամբ և վստահեցրեց, որ Եվրամիությունը գործունքայլեր կձեռնարկի այս կապակցությամբ։